Որևէ հայրենակից դրսում չի մնալու, կառավարությունը կլուծի կարճաժամկետ հատվածում ապաստանի խնդիրը, մինչև կստեղծվեն երկարաժամկետ տեղակայման վայրեր։ Հումանիտար կենտրոնի աշխատանքը ներկայացրեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Գնել Սանոսյանի խոսքով, հանրապետության 64 համայնքում ստեղծվել են տեղակայման կենտրոններ և տեղահանված քաղաքացին տվյալ համայնքում կարող է հաշվառվել և ներկայացնել իր կարիքները։ Հիմա մարզերում հայտնվում են նոր ցանկերու նոր տվյալներ, հյուրընկալող ընտանիքների վարձով տրվող բնակարանների մասին, ընդ որում կան օրինակ շենքեր, շինություններ, որտեղ որոշակի անհրաժեշտ աշխատանքներ կա անելու, որից հետո ինքը բավական լավ պայմաններ կունենա և այնտեղ մենք կարող ենք քաղաքացիներ տեղակայել, այսինքն մենք հիմա ունենք դեպքեր, որ որոշ շենքեր, շինություններում նույնիսկ շինարական աշխատանք է արվում որոշ կոսմետիկ հարցեր կարգավորելու համար։ Ներքին գործերի նախարարության միգրացիայի և քաղաքացիության ծառայության պետի ներկայացրած տվյալներով ընդհանուր հաշվառված 55248 անձից 1172-ը հաշմանդամություն ունեն։ Կարող ենք թերևս առավել մանրամասնել, թե Լեռնային Ղարաբաղի որ շրջաններից են տեղահանված անձինք հաշվառվածների շրջանում, ամենամեծ թիվը Ստեփանակերտից 27408, ուրեմն այնուհետև Մարտակերտի շրջանը 10000-ից ավել, Ասկերանի շրջանը 7500-ից ավել, շուրջ 7000 Մարտունու շրջանը։ Փաստաթղթեր չունեցող քաղաքացիները պետք է նույնականացման համար պարտադիր հաշվառվեն, որպեսզի անձի դիմումի հիման վրա վերականգնվի փաստաթղթերը։ Ժամը 19-ին Արագածոտնի մարզում 988 մարդ է տեղակայվել, Արարատում 3665, Արմավիրում 1231, Գեղարքունիքում 1542, Լոռիում 663, Կոտայքում 4156, Շիրակում 783, Սյունիքում 1958, Վայոց Ձորում 1070, Տավուշում 797։ Գնել Սանոսյանի խոսքով, հանրապետության բոլոր բնակավայրերի համար ստեղծվել է ընդհանուր համակարգ, որտեղ օրվա ընթացքում 3 անգամ մուտքագրվում են տվյալները, թե որ բնակավայրում քանի բնակիչ ավելացավ, որ հյուրանոցներում են, հյուրատներում, հյուրընկալվող ընտանիքում, թե վարձով տներում։ Այսինքն վարվում է ընդհանուր հաշվառում, որպեսզի մենք ոչ միայն հիմա ուղղակի նրանց տեղակայենք, այլ այդ պահից սկսած շարունակենք նրանց կարիքները հոգալ։ Դրանք լինեն տարական հիգենիկ կանոններից, կարիքներից սկսած, մինչև սննդային և այլ առողջապահական, սոցիալական, հոգեբանական տարբեր ծառայություններ։ Վերջին մեկ օրում պետության աջակցությունից օգտվողների թիվը գրեթե կրկնապատկվել է, ինչը շատ դեպքերում պայմանավորված է առաջին օրերին պետության աջակցությունից հրաժարվելով, այնուհետև արդեն տարբեր մարզերում մարզպետարաններին դիմելով։ Նազելի Բաղդասարյանի խոսքով 20000 քաղաքացի չի հաշվառվել և հորդորում են իրենց ամենամոտ պետական հաստատությունում հաշվառվել, որից հետո պետության աջակցությունները հասանելի կլինեն։ Ի դեպ, կառավարությունում անցկացված խորհրդակցության ընթացքում որոշվել է մեր հայրենակիցների հրատապ կարիքների համար նրանցից յուրաքանչյուրին անկախ տարիքից պետական բյուջեից հատկացնել միանվագ 100000-ական դրամ։ Լիլիթ Դանելյան, Լուրեր։